Աստծո փառքը։ Որոշ մարդիկ պնդում են, որ Աստծո գործերը մնացել են անցյալում։ Եվ հիմա նա անելիք չունի։ Վոլտերը, ֆրանսիացի փիլիսոփա, պնդում է, որ Աստված այս աշխարհը արարել է այնպես, ինչպես որ մի ժամագործ ժամացույց կստեղծեր, եւ այլևս ոչինչի չի խառնվում։ Քանի որ արարչագործությունը շատ լավ էլ ընդանում է հիմնված Աստծո կողմից սահմանված օրենքների հիման վրա։ Այս պնդումից հետևում է, որ այս աշխարհը արարիչ Աստծո միջամտության կարիքը չունի, առավել եւս նրա խոսքի կարիքը չունի։ Որոշ տեսաբանները առաջ են քաշում իրենց կարծիքը։ Այն է, որ Աստված հայտնություն տվեց մարդկանց, հրաշքներ եւ նշանավոր գործեր արեց մարդկանց մեջ, բայց այսօր այդ Աստվածը իրենց կարծիքով մեռած է։ Եվ աշխարը առանց Աստծո ապրելու համար շատ հարմար վայր է, եւ կարող է ել ավելի հարմար վայր դառնալ, եթե մարդկային ինտելեկտի վրա հենվի։ Եթե Աստված այսօր կենթանի լիներ նրանց կարծիքով, պիտի խանգարեր։ Ուստի լավ է, որ նա կենթանի չէ, լավ է, որ նա չի խառնվում մարդկանց գործերին, լավ է, որ նա մեռած է։ Շատ քրիստոնեական ուղություններ էլ մի կողմ են դնում Աստծո օրենքները եւ պատվիրանները եւ փորձում են նրան հաճեցնել հայրերից ավանդված ծեսերով եւ ավանդություններով։ Այսպիսիներին Քրիստոսը կասեր։ Մարկոսի ավետարան 7-րդ գլուխ 8-ից 9-րդ խոսքերը. Աստծո պատվիրանքը թողած, պահում եք մարդկանց ավանդությունը, անոթների եւ ամանների լվացմունքներ, եւ սրանց նման էլ ուրիշ շատ բաներ եք անում։ Լավ եք անարգում Աստծո պատվիրանքը, որ ձեր ավանդությունը ճիշտ պահեք։ Տպավորություն է ստեղծվում, որ Աստծո կողմից արարված աշխարհի զարգացման Աստված խանգարում է իր ներկայությամբ եւ իր խոսքով։ Եվ աշխարը նրան դուրս է թողել իր ծրագրերից։ Իսկ որոշներն էլ, որ պակաս համարձակ են, փորձում են նրան շրջանցել իրենց կողմից, շրջանցել նրան զետեղելով իրենց կողմից սահմանված սահմանների եւ չափերի մեջ։ Ու մարդկությանը ոչինչ չի մնում, քան որ արարչին պատկերացնել որպես ալեհեր մի իմաստուն եւ բարի ծեր ունի, որը ճիշտ է, իր իմաստությամբ արարել է այս երկինքն ու երկիրը, բայց չունի այնքան զորություն եւ իշխանություն, որ իր իսկ կողմից արարված աշխարից գլուխ անի։ Եվ մարդը ստիպված է նրա անկարողությունը լրացնել իր կարողությամբ։ Սակայն Աստված իր խոսքում իր մասին այդպիսի հայտնություն մեզ չի տվել։ Ընդամենը ուզում եմ մի քանի Սուրբ Գրային վկայություններ բերել։ Եթե ես բոլոր վկայությունները բերեմ Սուրբ Գրքից, ստիպված պիտի լինեմ այսօր սկզբից մինչև վերջ այն կարդալ։ Ուստի եկեք բավարարվենք ընդամենը մի քանի վկայություններով։ Դանիելի 4-րդ գլուխ 25-րդ խոսքի 2-րդ մասից։ Բարձրյալն է տիրում մարդկանց թագավորության վրա, եւ որին որ ուզում է, տալիս է այն։ Նույն գլխի 34-ից 35-րդ խոսքերը։ Եվ այն օրերից հետո ես Նաբուգոդոնոսորս աչքերս բարձրացրի դեպի երկինքը, խելքս ինձ վրա եկավ եւ բարձրյալին օրհնեցի եւ գովեցի եւ փառավորեցի հավիտյանս կենթանի լինողին, որի իշխանությունը հավիտենական իշխանություն է, եւ նրա թագավորությունը դարեց դար, եւ երկրից բոլոր բնակիչները ոչինչի պես են համարվում, եւ նա իր ուզածի պես է անում երկնքի զորքովը եւ երկրի բնակիչներովը, եւ մեկը չկա, որ զարկի նրա ձեռքին եւ նրան ասի. Ինչ ես անում։ Նաբուգոդոնոսորի անկեղծությունից տրամաբանորեն հետևում է, որ վերը նշված տեսաբանների եւ փիլիսոփաների խելքը դեռ իրենց գլուխը չի եկել։ Եսայա 46-րդ գլուխ 9-10 համարները։ Ես եմ Աստված, եւ ուրիշը չկա Աստված, եւ ինձպես մի ջոկը չկա, որ պատմում եմ առաջուց վերջինը, եւ վաղուց այն, որ չի եղած, որ ասում եմ, թե իմ խորուրդը պիտի հաստատվի, եւ անում եմ իմ բոլոր ուզածը, հայտնություն 1:8. Ես եմ Ալֆան եւ Օմեգան, սկիզբը եւ վերջը, ասում է Տերը, նա որ է, եւ որ էր, եւ որ գալու է, ամենակալը։ Խոսքը չի ասում, որ նա միայն սկիզբն է կամ միայն Ալֆան է,
այլ խոսքը ասում է, նա եւ սկիզբն է, եւ վերջն է։ Ոչ միայն առաջինները պատմողն է, այլ պատմում է առաջուց մինչև վերջինը, նաև այն բաները, որ դեռ չեն եղած, բայց ինքը դեռ պիտի անի։ Եվ Աստված ոչինչ հենց այնպես չէր կարող արարել, որովհետև նա հատուկ նպատակներ հետապնդող Աստված է։ Եսայա 45:18 խոսք։ Այսպես է ասում Եհովան, երկինքը ստեղծողը, նա է Աստված, որ կազմեց երկիրը և արավ նրան, հաստատեց նրան, նրան չստեղծեց դատարկ, այլ բնակվելու համար ստեղծեց։ Հետևաբար երկիրը բնակության նպատակով ստեղծվեց։ Իսկ ինչ նպատակով ստեղծվեց երկրի վրայի բնակիչը։ Եսայա 43:7 խոսքը տալիս է այս հարցի պատասխանը։ Բոլոր իմ անունով կոչվածներին ես ստեղծել եմ իմ փառքի համար, նրանց կազմեցի եւ արեցի էլ։ Երկինքը եւ երկիրը ստեղծված են մարդու համար, ում հետ կապված է Աստծո ծրագիրը։ Իսկ մարդը կարծես այդ իրականությունից դուրս է մնացել։ Եվ ինքը իր համար իր քեֆով ապրում է։ Ապրում է իր առջև որոշակի նպատակներ դնելով, ապրում է, որպեսզի կարողանա այդ նպատակներին հասնել իր սեփական միջոցներով եւ իր սեփական ուժերով։ Մի պահ ինքդ էլ մտածիր։ Եկեք բոլորս մի պահ մտածենք, ի՞նչ նպատակներ ունենք մենք այսօր։ Ինչի ենք ուզում հասած լինել։ Եթե քո նպատակների եւ ծրագրերի մեջ արարիչը ոչ մի տեղ եւ դեր չունի, ուրեմն նա քեզ էլ է խանգարում։ Եթե ամեն դեպքում նրան որոշակի դեր հատկացրել ես, ասենք ֆինանսական օրհնությունը սպասում ես, որ ինքը պիտի ապահովի, կամ քո թշնամու հարցերը սպասում ես, որ Աստված պիտի լուծի իր վրեժխնդրությամբ, ուրեմն դու ոսկե ձկնիկի պառավի նման Աստուն քեզ ծառա ես դարձրել։ Մենք այդպիսի մի ուսուցիչ ունեինք, երբ որ ես դպրոցում էի աշխատում, մի օր տնորենը նրան հանդիմանել էր, եւ նա տնորենին սպառնացել էր ու ասել էր. «Կգա մի օր, որ դու ծնկաչոք կգաս իմ առջև ու ներողություն կխնդրես, որովհետեւ ես Աստծո որդի եմ»։ Բայց եթե մեր կյանքը Աստուն ենք հանձնել եւ ասում ենք, «Տեր, արա ինչ որ քո կամքն է եւ ինչ որ դու ես ուզում»», նշանակում է մենք տիրոջն ենք ծառայում։ Առաջին երկու դեպքերում, կախված քո նպատակներից, դու նպատակավրեպ կյանքով ես ապրում եւ կարիք ունես այն խոսքի, որ այսօր Աստված պատրաստել է քեզ համար։ Եկեք նորից անդրադառնանք Եսայա 43-րդ գլխի 7-րդ խոսքին եւ միաժամանակ զուգահեռ անցկացնենք Հռոմեացիս 3-րդ գլխի 23-րդ խոսքի միջև։ Եսայա 43:7-ը ասում էր. «Ես քեզ իմ փառքի համար եմ ստեղծել»։ Բայց Հռոմեացիս 3:23-ը ասում է. «Բոլորը մեղանչեցին եւ Աստծո փառքից ընկան, Աստծո փառքից զրկվեցին»։ Եկեք հարց տանք. ովքեր զրկվեցին։ Խոսքը ասում է. «Բոլորը»։ Երկրորդ հարցը տանք. ինչպես զրկվեցին։ Այս հարցի պատասխանը մեզ տալիս է Հռոմեացիս 5-րդ գլուխը, եւ այդ գլխում Պողոս Առաքյալը ասում է. «Մեկի միջոցով»։ Մեկի ձեռքովը մեղքը աշխարհ մտավ եւ այդ մեղքով էլ մահը։ Մեկի մեղքովը մահը թակավորեց։ Մեկի հանցանքովը դատապարտություն եկավ։ Մեկի անհնազանդությունովը բոլորը մեղավոր դարձան։ Այս խոսքից հետևում է, որ անկախ թե մենք ինչ կարծիք ունենք մեր մեղավոր լինելու կամ չլինելու մասին, բոլորս Աստծո առաջ մեղանչեցինք։ Հռոմեացիս 3-րդ գլխի 10-րդ խոսքից մինչև 12-ն եմ ուզում կարդալ, որպես վկայություն Աստվածի. «Արդար չկա, մեկն էլ չկա, չկա իմացող, չկա Աստծուն խնդրող, ամենքը խոտորեցան, միասին անպիտան եղան, չկա բարություն անող, մեկն էլ չկա»։ Եկեք 3-րդ հարցը տանք. Ինչից զրկվեցինք։ Աստծո փառքից։ Բայց չէ՞ որ հենց փառքի համար էր Աստված մեզ ստեղծել։ Այսինքն մենք զրկվեցինք Աստծո նպատակից։ Բայց կարիք ունենք հասկանալու, իսկ ինչ է փառքը։ Ինչ են ասում բառարանները։ Բառարանները ասում են. «Փառք» նշանակում է կշիռ, նշանակություն,
կարևորություն, ազդեցություն, իշխանություն, մարդկային փառքը մարդու հարստության, պաշտոնի, դիրքի, ազդեցության, նշանակության մեջ է։ Իսկ աստվածաշնչյան բառարանները, երբ որ փորձում ես հասկանալ ինչ բան է Աստծո փառքը, մի բառով գրում են. Վելիկալեպիե Բոգա, Աստծո սքանչելիությունը։ Աստծո փառքը կարելի է նկարագրել երկու եղանակով. Որպես ընդհանուր փառք և որպես կոնկրետ փառք, ինչով էլ մենք հիմա կզբաղվենք։ Նախ տեսնենք ինչ է Աստծո ընդհանուր փառքը։ Սա հասկանալու համար ուզում եմ ձեզ մի մուլտֆիլմ հիշեցնել։ Սովետական տարիներին մի մուլտֆիլմ էին, շատ հաճախ էին ցույց տալիս, կոչվում էր Ամենա, Ամենա, Ամենա։ Այդ մուլտֆիլմում մի կորյուն կար, առյուծի ձագ, որին մի օր թվաց, որ ինքը ամենագեղեցիկն է։ Բայց երբ որ մի լավ թաթալոշ կերավ, խելքը գլուխը եկավ ու հասկացավ, որ իրենից գեղեցիկն էլ կա։ Հետո որոշեց, որ ինքը ամենաուժեղն է։ Նորից մի թաթալոշ կերավ և խելքը գլուխը եկավ ու հասկացավ, որ իրենից ուժեղն էլ կա։ Հետո որոշեց, որ ինքը ամենախելացին է։ Նորից մի թաթալոշ, խելքը նորից գլուխը եկավ ու հասկացավ, որ չէ, ինքը սահմանը չի։ Եվ այդ ֆիլմը վերջանում էր մի իմաստուն խրատով. «Не говори, что силён, встретишь более сильного». Մի ասա, որ դու ուժեղ ես, կհանդիպես քեզանից ուժեղին։ Մի ասա, որ դու գեղեցիկ ես, որովհետև կհանդիպես մեկին, ով ավելի գեղեցիկ կլինի քեզանից։ Մի ասա, որ դու իմաստուն ես, կհանդիպես քեզանից իմաստունին։ Այսօր մարդկությունը կարիք ունի ինքն իրեն գալու և ընդունելու, որ մարդկային փառքի բոլոր հատկանիշները սահմանափակված են տարածության և ժամանակի մեջ, բայց կա մեկը, ով վեր է դրանից։ Եսայա 9:6-7. Մեզ համար մի մանուկ ծնվեցավ, մեզ մի որդի տրվեցավ, և իշխանությունը կլինի նրա ուսի վրա, և նրա անունը կկոչվի Սքանչելի, Խորհրդական, Հզոր Աստված, Հավիտենության Հայր, Խաղաղության Իշխան։ Խոսքը նկարագրում է մեր Աստծուն, Հիսուս Քրիստոսին, ով որ անսահման գեղեցիկ է, ում գեղեցկությունը կատարյալ է։ Սակայն եթե չենք կարող մեր սահմանափակությամբ այդ անսահմանը պատկերացնել, ապա կարող ենք ասել, եթե գեղեցկությունը սահման ունի, դա մեր Աստծո մեջ է։ Եվ նման ձևով, եթե իմաստությունը սահման ունի, դա մեր Աստծո Հիսուս Քրիստոսի մեջ է։ Եթե հանճարը սահման ունի, դա մեր Աստծո մեջ է։ Եթե բարությունը, ողորմությունը սահման ունեն, դրանք մեր Աստծո մեջ են։ Եվ եթե իշխանությունը սահման ունի, նորից մեր Աստծո մեջ է։ Այսպիսով Աստծո անտեսանելի փառքը, նրա սքանչելիությունը, նրա հանճարը, ուժը, զորությունը, ազդեցությունը, կարողությունը և իշխանությունը նրա փառքն են նկարագրում։ Իսկ տիրոջ տեսանելի փառքը արտահայտվում է լուսարձակման և աննկարագրելի գեղեցկության միջոցով։ Կարող եք կարդալ հայտնություն 4-րդ գլուխը։ Եվ հիմա եկեք տեսնենք, իսկ ինչ բան է Աստծո կոնկրետ փառքը։ Սուրբ գրքում շատ հաճախ Աստծո փառքը հիշատակվում է կապված որոշակի կամ կոնկրետ իրադարձությունների հետ, երբ որ Աստված միջամտում է պատմական դեպքերին և մարդկանց կյանքին, և իր ներկայությունը հայտնում է ֆիզիկական երևույթների միջոցով, ասենք ամպի, կրակի։ Եբրայերենում Աստծո տեսանելի փառքի համար օգտագործված է շեխինա բառը, և երբ որ կարդում են բնագրով ու հանդիպում են շեխինա բառին, հասկանում են, որ Աստված այստեղ իր ներկայությունը ֆիզիկական տեսանելի երևույթով ցույց է տվել։ Իսկ ինչ է նշանակում Աստծո փառքը։ Աստծո փառքի ներկայությունը, Աստծո փառքի ներկայությունը ենթադրում է հաղորդակցություն։ Աստծո նպատակը հանդիսացող փառքը դա երկկողմանի հաղորդակցություն է։ Նախաձեռնությունը իհարկե միշտ Աստծո կողմից է։
նա իր անձնական նախաձեռնությամբ է իր փառքը հայտնում միջամտելով պատմական որոշակի իրադարձություններին։ Վերջիններս, այսինքն արարվածները, այդ հայտնությանը պատասխանում են երկրպագությամբ եւ ասում են տալիս ողջ փառքը եւ գոհությունը այն ամենի համար, ինչ որ Աստված անում է իրենց կյանքում։ Ամեն կիրակի պաշտամունքի ժամանակ մենք սկսում ենք պաշտամունքը մենք սկսում ենք Աստծուն փառք տալով եւ երկրպագելով, որովհետեւ ամեն մեկս էլ Աստծո փառքը, ներկայությունը, միջամտությունը տեսել ենք մեր կյանքում եւ ապաշխարած մարդու համար դժվար է զսպել իր հիացմունքը եւ գոհությունը, երբ որ կանգնում ենք նրա ներկայության մեջ գահի առաջ։ Եթե դու սա չես հասկացել եւ կամ էլ դժվարանում ես փառաբանության ժամանակ ձեռքերդ վեր բարձրացնել, նշանակում է դու դեռ չես ապաշխարել, որտեղից գիտեմ հայտնություն 16:9 եւ չապաշխարեցին, որ փառքը Աստծուն տան։ Վերադառնանք փառաբանողներին։ Փառքը Աստծուն տալու ժամանակ էլ իրականանում է սիրո հաղորդակցությունը, որի համար էլ Աստված ստեղծեց մարդուն, եւ ինչի համար էլ Քրիստոսի կատարած գործի արդյունքում փրկվեց ընկած Աստծո փառքից զրկված մարդկությունը, վերականգնվելով Աստծո փառքի մեջ։ Սրա մասին քիչ հետո ավելի մանրամասն կխոսենք։ Տեսնել Աստծո փառքը եւ նրան տալ իր անվան արժանի փառք սրանում է մարդու իրական նախասահմանումը, եւ սա ուրախություն է պատճառում եւ փառավորողին, եւ փառավորվողին։ Մի հարևան ունեմ, որին երբ որ Աստծո փառքի մասին ենք խոսում եւ ասում ենք, որ փառքը պիտի Աստուն տալ, ասում է՝ ես չեմ հասկանում, ձեր Աստված այդ ինչքան եսասեր է, որ ուզում է, որ փառքը իրեն տան։ Բայց Աստծո նպատակը նրա փառքը հայտնելն է, որը վկայում է ոչ թե նրա էգոիզմի, այլ Աստծո սիրո մասին։ Երբ նրան տալիս ես նրա անվան արժանի փառք, նշանակում է ըստ արժանավույն ես գնահատում նրա սքանչելիությունը, նրա մեծությունը, նրա բարությունը, նրա ողորմությունը։ Իսկ ովքեր կարող են Աստծուն ըստ արժանավույն փառք տալ? Բոլոր փրկվածները, որովհետև նրանք իրենց անձնական փորձառությամբ ճաշակել են հոր սերը եւ նրա որդու Հիսուս Քրիստոսի շնորհքը, եւ վստահ են, որ Աստված փրկել է իրենց հավիտենական դատաստանից եւ հավիտենական կյանք է պարգևել ամեն Քրիստոսին հավատացողին։ Մենք փրկվածներս հասկանում ենք, որ մեր փրկության համար որևէ կերպ չենք կարող Աստծուն փոխհատուցել, որ մեր փրկությունը շնորհք է մեզ տրված, եւ փրկության արժանիքը պատկանում է միայն Աստծուն։ Հետևաբար միայն փրկվածները կարող են հասկանալ եւ գնահատել Աստծո կատարած զոհաբերությունը, եւ միայն նրանք կարող են փառաբանել ու երկրպագել հոգով եւ ճշմարտությամբ։ Եսայա 6-րդ գլուխ 3-րդ խոսք. Ողջ երկիրը լցված է Աստծո փառքով, սակայն բոլորը չէ, որ տեսնում են այդ փառքը։ Տեսնում են միայն նրանք, որոնք որ Աստծո փառքի մեջ վերականգնվել են եւ հաղորդակցություն ունեն Աստծո հետ։ Հիմա եկեք վերադառնանք մեր խնդրին։ Տեսնենք, թե Աստծո փառքից զրկվելը ինչպիսի հետևանքներ ունեցավ, ինչպես առաջին Ադամի, այնպես էլ ողջ մարդկության համար։ Եդեմի պարտես, ծննդոց 3-րդ գլուխ 8-րդ խոսք. Աստված օրվա զով ժամերին գալիս էր Ադամի հետ զբոսնելու, նրա հետ հաղորդակցվելու։ Այսինքն Ադամը եւ իր կինը ապրում էին Աստծո փառքի մեջ, որը այնպես էր նրանց շրջապատել, որ իրենց մերկությունը չէին տեսնում։ Ապրել Աստծո փառքի մեջ նշանակում է հավատալ նրա ամեն մի խոսքին, վստահել նրա բարությանը, հույսը միայն նրա վրա դնել, ուրախ լինել, հոգսեր չունենալ, դժվարություններ եւ կարիքներ չունենալ։ Սակայն նրանք մեկ վարկյանում այս ամենից զրկվեցին եւ ամեն բան կորցրեցին։ Կորցնելու պատճառը Աստծո փառքից հրաժարվելն էր,
Աստծո փառքը մերժելներ, ինչպես հրաժարվեցին։ Երբ որ կասկածեցին Աստծո խոսքի ճշմարտացիությանը եւ հավատացին օծի ասացին, փառքը, որ մինչ այդ Աստծուն էին տալիս, տվեցին արարվածին, օծին։ Եվ Աստծո փառքը հեռացավ նրանցից եւ ի ցույց դրվեց նրանց մերկությունը։ Հռոմեացիս 1:23 Եվ անեղծ Աստծո փառքը փոխեցին եղծանելի մարդի եւ թռչունների եւ չորքոտանիների եւ սողունների պատկերի նմանության հետ։ Մինչ այդ պահը Աստված եւ Աստծո խոսքն էր նրանց համար հեղինակություն։ Հիմա ամեն բան փոխվեց։ Մարդը կորցրեց Եդեմի պարտեզի իրավունքը, Աստծո հետ հարաբերվելու իրավունքը։ Մարդը արտաքսվեց Եդեմի պարտեզից եւ հերիք չէ, Աստվածքերով փեներ դրեց բոցեղեն սրերը ձեռքներին, որպիսի պահեին կենաց ծառի ճանապարը, որ չլիներ թե հանկարծ Ադամը ուտեր ու հավիտենական կյանք ունենար։ Հավատքը վերածվեց անհավատության, վստահությունը անվստահության։ Դրանից հետո բոլոր մարդիկ ծնվում են Աստծո խոսքի նկատմամբ անհավատության եւ անվստահության մեջ։ Սուրբ գրային խոսքերով ասած, մերկ են ծնվում, փառքից զրկված։ Մարդկային ցեղի մեծագույն ողբերգությունը կատարվեց Եդեմի պարտեզում։ Եվ մարդը կորցրեց այն, ինչի համար որ Աստված նրան արարել էր։ Հիշում եք Եսայա 46-րդ գլխի 10-րդ խոսքում սկզբում նշվեցինք, որ Աստված իր խորհուրդը հաստատող Աստված է։ Այժմ առաջարկում եմ ուսումնասիրել մարդկային ցեղի պատմության մի քանի էջեր, որպիսի հասկանանք, թե Աստված ինչպես է փառքի խորհուրդը իրականացրել ընկած մարդու կյանքում։ Հավատացնում եւ վստահեցնում եմ ձեզ, որ դա շատ հետաքրքիր գործընթաց է, երբ որ արարվածները գնում են արարչի հետքերով եւ տեսնում նրա խորհրդի սքանչելիությունը եւ նրա հանճարի գերազանցությունը, ինչպես կասեր Եսայա Մարգարեն։ Սուրբ գրքի ուսումնասիրությունը մեզ ցույց է տալիս, որ փառքի զրկվածների մեջ կային մի քանիսը, որոնց հետ Աստված հաղորդակցվում էր, որոնց իր փառքը հայտնում էր։ Հասկանալի է, որ Աստված այդպիսիներին պատահական չէր ընտրում։ Ինչ որ մի բան կար այդ մարդկանց մեջ, որ Աստծո ուշադրությունը գրավում էր։ Ծննդոց 5-րդ գլուխ, 24 խոսք։ Եվ Ենովքն Աստծո հետ վարվեցավ եւ չէր գտնվում, որովհետեւ Աստված առավ նրան։ Այստեղ վարվել բառը առաջին անգամ է օգտագործվում։ Այն նշանակում է, որ նա Աստծո հետ մտերիմ հարաբերություն ուներ, որն էլ հանդիսանում էր նրա արդարության գրավականը։ Ծննդոց 6-րդ գլուխ, 9-րդ խոսք։ Նոյը մի արդար եւ կատարյալ մարդ էր իր դարումը։ Նոյը Աստծո հետ վարվեցավ։ Բոլորը մեղքի մեջ էին, փառքից զրկված էին, բայց Նոյը վարվում ու հարաբերվում էր Աստծո հետ։ Աստված ոչ միայն այս երկուսին վերականգնեց իր փառքի մեջ, այլ նաև, ինչպես տեսնում ենք նրանց հետագա ճակատագրից, նրանց ճակատագիրը խիստ տարբերվեց մյուսների ճակատագրից։ Նրանց ապագան փառավոր եղավ։ Մեկը մահ չտեսավ, միանգամից վերցվեց երկրից, մյուսն էլ կենթանի մնաց, թե ինքը, թե իր տունը, երբ որ բոլոր մնացածը մնացին ջրի տակ։ Հետևաբար բոլոր նրանք, ովքեր հավատում են Աստծո խոսքին, վերականգնվում են նրա փառքի մեջ եւ արժանանում են փառավոր ճակատագրի։ Անցնենք հաջորդ պերսոնաժին, Աբրահամին։ Ծննդոս 12-րդ գլխում պատմվում է, թե ինչպես է Աստված Աբրահամին կանչում։ Մինչ մարդկության մյուս ներկայացուցիչները զբաղված էին իրենց անունները, իրենց ձեռքի գործերի միջոցով փառավորելով, Բաբելոնում աշտարակ շինելով, կար մեկը, որը նրանց գործին չէր մասնակցում, եւ Աստված տեսավ այդ մեկին, դա Աբրահամն էր, եւ առանձնացրեց նրան իր փառքի համար։ Աբրահամով Աստծո փառքի վերականգնման պատմությունը
մի ուրիշ փուլ է մտնում։ Աշխարը բաժանվեց ազգերի։ Աբրահամով Աստված սկիզբ է դնում փառքի մեջ վերականգնված մի ժողովրդի։ Եվ Աբրահամի անունն էլ փոխում է ու դնում է Աբրամից Աբրահամ, որը նշանակում է բազմության հայր։ Ես մի քիչ այդ անունը ուզում եմ ձեզ համար ընդլայնել եւ ասել. Աբրահամ նշանակում է Աստծո փառքի մեջ վերականգնված ազգերի հայր։ Աստված որոշում է իր բարեհաճությունը, շնորհքը, ողորմությունը, փառքը, փրկությունը, սերը հայտնել մի ամբողջ ազգի։ Ծննդոց 15:6-7 գլուխ։ Եվ Աբրահամը հավատաց Եհովայի խոսքին, եւ նա նրա համար արդարություն համարեց այս։ Աստծո խոսքի նկատմամբ Աբրահամի հավատքը իրեն արդար դարձրեց Եհովայի առաջին, պատճառ դարձավ փոխհարաբերության վերականգնման։ Ինչու? Որովհետև Աստված սուրբ է եւ չի կարող մեղավոր մարդու հետ հաղորդակցվել։ Եվ ինչե որ Աստված այդ մեկին չի արդարացնում, չի կարող նրա հետ մտերիմ հարաբերություն ունենալ։ Եվ Աբրահամի հավատքը Աստված արդարություն համարեց նրան, եւ որից հետո միայն նրանց փոխհարաբերությունը վերականգնվեց։ Իսկ ինչ հավատքի մասին է խոսքը։ Այսօր համարյա մի ամբողջ հայ ժողովուրդ իր մեջ հավատք ունի, բայց չես կարող ասել, որ վերականգնված է Աստծո փառքի մեջ։ Խոսքը վերաբերում է Աստծո խոսքի նկատմամբ Աբրահամի ունեցած հավատքին։ Ադամը կասկածեց Աստծո խոսքին եւ Աստծո փառքից ընկավ։ Աբրահամը հավատաց Աստծո խոսքին եւ վերականգնվեց Աստծո փառքի մեջ։ Աստուն հետաքրքրում է իր խոսքի նկատմամբ ունեցած վերաբերմունքը։ Դրա համար էլ Հռոմեացի 10-րդ գլխի 17-րդ խոսքը մեզ ասում է. «Հավատքը լսելուց է, լսելը Աստծո խոսքից»։ Ազգի Աստծո փառքի վերականգնման գործընթացը սկսվելով Աբրահամից եւ նրա սերունդից շարունակվում է Մովսեսի վերականգնման միջոցով։ Մովսեսի հետ վերականգնված փոխհարաբերության միջոցով Աստված իր փառքը հայտնում է իր սեփական ժողովրդին, Իսրայելին։ Ելից 13-րդ գլուխ, 21-22 համարները։ Եվ Եհովան գնում էր նրանց առաջին ցերեկ ամպիսյունով եւ նրանց ճանապարհ ցույց տալու համար։ Եվ գիշերը կրակի սյունով, որ նրանց լույս տա, որ ցերեկ եւ գիշեր գնան։ Ցերեկը ամպիսյունը եւ գիշերը կրակի սյունը ժողովրդի առջևից չպակասեցրեց։ Ամպի եւ կրակի սյան միջոցով Աստված իր ներկայությունը, իր մտերմությունը, իր փառքը դարձնում է տեսանելի իր սեփական ժողովրդի համար։ Ելից 33-րդ գլուխ 7-11 համարները։ Եվ Մովսեսը առավ խորանը եւ բանակից դուրս կանգնեցրեց նրան, եւ նրա անունը ժողովքի խորան դրավ, եւ ամենը, ով որ Եհովային խնդրում էր, բանակիցը դուրս էր գնում ժողովքի խորանի մոտ, որ բանակիցը դուրս էր։ Եվ Մովսեսը խորանը գնալիս բոլոր ժողովուրդը վեր էր կենում, ամեն մեկը իր վրանի դրանը կանգնում, եւ Մովսեսի ետևիցը մտիկ տալիս նայում, մինչեւ որ նա խորանն էր մտնում։ Եվ հենց որ Մովսեսը վրանն էր մտնում, ամպիսյունը իջնում էր եւ խորանի դրանը կանգնում, եւ Եհովան Մովսեսի հետ խոսում էր, եւ բոլոր ժողովուրդը տեսնում էր ամպիսյունը խորանի դրանը կանգնած, եւ բոլոր ժողովուրդը վեր էր կենում, եւ ամեն մեկը իր վրանի դրանը երկրպակություն էր անում, եւ Եհովան խոսում էր Մովսեսի հետ դեմ առ դեմ, ինչպես մի մարդ իր բարեկամի հետ կխոսի։ Այս հատվածից տեսնում ենք, թե ինչպես է Աստծո փառքը պարբերաբար իջնում խորանի վրա, եւ թե ինչպես են երկու բարեկամներ մտերմիկ զրույց վարում իրար հետ։ Այստեղ եկեք մի պահ կանգ առնենք եւ անդրադառնանք խորանին։ Ինչ է խորանը։ Խորանը Աստծո բնակության վայրն է երկնքում։ Իսկ ինչ է խորանը երկրի վրա։ Վայր, որտեղ երկինքն ու երկիրը հանդիպում են, որտեղ հանդիպում են Արարիչ Աստված եւ նրա կողմից իր փառքի համար ստեղծված մարդը։ Ժողովքի խորանը այն վայրն էր,
որտեղ Աստված հանդիպում էր Մովսեսի հետ եւ նրա միջոցով նաեւ իր ժողովրդի հետ, որպիսի իր կամքը հայտներ իր ժողովրդին։ Ելից 40:34-38 Եվ մի ամպ ծածկեց ժողովքի վրանը, եւ Եհովայի փառքը լցրեց խորանը, եւ Մովսեսը չէր կարողանում մտնել ժողովքի վրանը, որովհետեւ ամպը նրա վրա նստել էր, եւ Եհովայի փառքը լցրել էր խորանը։ Եվ ամպը խորանի վրայից վերանալիս, Իսրայելի որդիքը չվում էին իրենց բոլոր ճանապարհորդություններումը։ Եվ եթե ամպը չէր վերանում, չէին չվում, մինչև նրա վերանալու օրը։ Որովհետև Եհովայի ամպը ցերեկը խորանի վրա էր, գիշերը նրա վրա կրակ կար Իսրայելի բոլոր ժողովրդի առաջին, իրենց բոլոր ճանապարհորդություններումը։ Ամբողջ փառքը իջնում եւ մնում է խորանի սրբություն սրբոց կոչվող մասում։ Շեխինայի արկայությունը ոչ միայն առաջնորդում էր Իսրայելի առաջ խաղացումը, այլ նրան պաշտպանում էր, սովորեցնում էր, պատժում էր, բժշկում էր, կերակրում էր։ Եթե մինչ այդ Աստված իրեն ներկայացնում էր որպես Աբրահամի, Իսահակի, Հակոբի Աստված, այժմ նա իրեն ներկայացնում է որպես Իսրայելի Աստված։ Աստծո փառքի հաջորդ այս անգամ արդեն մնայուն անշարժ վայրը դառնում է Սողոմոնի տաճարը, որը կառուցվում է Աստծո նախաձեռնությամբ եւ նրա նախագծով։ Երկրորդ մնացորդաց, 5-րդ գլուխ, 13-14 համարներ։ Եվ ինչպես մեկ փող հնչեցնողները եւ երգողները մեկ ձայն էր լսվում, տիրոջը օրհնելիս եւ գովելիս։ Եվ հենց որ փողերի եւ ծնցղաների եւ նվագարանների ձայնը բարձրացրին տիրոջը օրհնելիս, որովհետեւ բարի է, որովհետեւ նրա ողորմությունը հավիտյան է, այն ժամանակ տիրոջ տունը լցրեց ամպը, եւ քահանաները չկարողացան կանգնել ծառայելու ամպի պատճառովը, որովհետեւ տիրոջ փառքը լցրել էր Աստծո տունը։ Եթե այսօր հնարավորություն ունենանք Սողոմոնին հարցնելու, թե որտեղ է Աստծո ներկայությունը, փառքը, ապա որպես պատասխան Սողոմոնը մեզ կասի. «Դե իհարկե, Աստված տաճարում է, չեք տեսնում այն ամպը, որ իջել է սրբություն սրբոցի վրա»։ Բոլոր մարդիկ միշտ այստեղ են գալիս տիրոջը աղոթելու և պատասխան են ստանում նրանից։ Անգամ բոլոր նրանք, ովքեր օտարության մեջ են, եթե աղոթելիս իրենց երեսը դարձնում են Երուսաղեմի տաճարի կողմը, նրանց աղոթքներին էլ է Տերը պատասխանում։ Ցավոք Աստծո փառքը տաճարի վրա երկար չմնաց։ Մեզանից մոտ 2600 տարի առաջ տաճարը քանդվեց, սակայն Աստծո փառքը մինչ տաճարի քանդվելը լքել էր Իսրայելին, Աստված իր ժողովրդի միջից վերցրել էր իր փառքը, որտեղից գիտեմ, Աստծո խոսքից։ Եզեկել 10-րդ գլուխ, 4-րդ խոսք. Եվ տիրոջ փառքը բարձրացավ քերովբեների վրայից, տանսեմի վրա։ Եվ տունը լցվեցավ ամպովը, և գավիթն էլ լցվեցավ տիրոջ փառած պայծառությունովը։ Նույն գլխի 18-19 համարները։ Եվ դուրս եկավ տիրոջ փառքը տանսեմի վրայից, և կանգնեց քերովբեների վրա, և քերովբեները բարձրացրին իրենց թևերը, և վերացան երկրիցը իմ աչքերի առաջին դուրս գալով, և անիվները նրանց մոտին, և կանգնեցին տիրոջ տան արևելյան դռան մուտքումը, և Իսրայելի Աստծո փառքը նրանց վրա էր վերևից։ Իսկ ինչու Աստված վերցրեց իր փառքը, իր ժողովրդին զրկեց իր ներկայությունից և իր պաշտպանությունից։ Եսայա 3-րդ գլուխ, 1-8 խոսքերը, «Որովհետև ահա զորած Եհովա Տերը հեռացնելու է Երուսաղեմից և Հուդայից գավազանն ու ցուփը, հացի բոլոր նեցուկը, ջրի բոլոր նեցուկը, որովհետև Երուսաղեմը սասանվել է և Հուդան ընկել, որովհետև նրանց լեզուներն ու գործերը տիրոջ դեմ են, որ հակառակեն նրա փառած աչքերին»։ Օֆսե 1:9 «Դուք իմ ժողովուրդը չեք, և ես էլ ձեզ Աստված չեմ լինի»։ Երեմիա 2:11-13 «Իմ ժողովուրդը փոխել է իմ փառքը մի այնպիսի բանով, որ օգուտ չունի. Երկինք, զարմացեք այս բանի վրա,
սոսկացեք եւ շատ սարսափեք, ասում է Տերը, որովհետեւ իմ ժողովուրդը կրկնապատիկ չարություն գործեց։ Ինձ կենաց ջրի աղբյուրից թողեցին, որ իրենց համար հորեր փորեն, ծակծակոտ հորեր, որոնք չեն կարող ջուրը պահել։ Մարգարեների բերանը, որ խոսում էր որպես Աստծո բերան, տարբեր բառերով մի փաստ է վկայակոչում. Իսրայելը թողել էր իր Աստծուն, քանի որ խախտել էր նրա հետ ունեցած ուխտը, որովհետև չէր պահում Աստծո պատվիրանները և Աստծո օրենքները, և հարել էր հարևան ազգերի կուրքերին, այսինքն կրապաշտության մեղքի մեջ էր։ Իսկ ինչու Իսրայելը չպահեց ուխտը։ Ինչ էր անհրաժեշտ Իսրայելին այդ պատվիրանների կատարման համար, որ նա չուներ։ Պատասխանը կգտնենք Մաթևոսի ավետարանում, 22-րդ խոսք, 35-ից 40 համարներ։ Եվ նրանցից մեկը մի օրինական հարցրեց փորձելով նրան, և ասեց. «Վարդապետ, որ պատվիրանքն է մեծ օրենքումը»։ Հիսուսն էլ ասեց նրան. «Սիրիր քո Տեր Աստծուն քո բոլոր սրտով, քո բոլոր անձով և քո բոլոր մտքով»։ Սա է առաջին և մեծ պատվիրանը։ Երկրորդն էլ սրա նման. «Սիրիր քո ընկերին քո անձի պես»։ Այս երկու պատվիրաններից կախված են բոլոր օրենքը և մարգարեքը։ Հրեաները չէին կարողանում պահել օրենքը և մարգարեքը, քանի որ սիրո պակաս ունեին։ Հիշում եք, Աստծո փառքը սիրո հաղորդակցություն էր Աստծո և մարդու միջև։ Աստված մարդուն սիրում է առանց որևէ պայմանի, և նա իր սերը մարդկությանը ապացուցեց, և հանուն այդ սիրո զոհաբերեց ամենաթանկագինը, որ ուներ։ Մարդիկ մերժեցին Աստծո փառքը, սերը, խոստումները, և դիմեցին ուրիշ աստվածների, որոնք ոչ լսում էին, ոչ տեսնում, ոչ քայլում և ոչ էլ կարող էին օգնել։ Ընդամենը կուրքեր էին, պիղծ արհեստավորի ձեռքով քանդակված։ Երկրորդ օրինաց, 27-րդ գլուխ, 15-րդ խոսք։ Անիծյալ է այն մարդը, ով փորված կամ ձուլածո կուրք շին է Եհովայի առաջին, պիղծ արհեստավորի ձեռագործ և մի ծածուկ տեղ դնի։ Եսայա 54:8. «Բարկությունը ստականալիս իմ երեսը մի վարկյան ծածկեցի քեզանից»։ Բարկության այդ վարկյանից սկսած որակական փոփոխություն է կատարվում։ Աստված այլևս իր փառքը ձեռագործ տաճարներում չի դրսևորում։ Եսայա 66, առաջին երկու խոսքերը. «Այսպես է ասում Տերը, երկինքը իմ աթոռն է և երկիրը իմ ոտքերի պատվանդանը. Դա ի՞նչ տուն է, որ շինում եք ինձ համար, և դա ի՞նչ տեղ է իմ հանգստության համար, և ես սրան եմ մտիկ տալիս խոնարին և կոտրված հոգի ունեցողին և իմ խոսքից դողացողին»։ Գործ կարաքելոց 17:24. «Աստված երկնքի և երկրի Տերը լինելով, ձեռագործ տաճարներում չի բնակվում»։ Տաճարներ շատ են կառուցվել և դեռ շարունակվում են կառուցվել, բայց այդ տաճարներում իր խոսքի համաձայն Աստված այլևս չի բնակվում։ Նրա ընտրությունը կանգնած է անձեռագործ տաճարների վրա, որը մարդու մարմինն է։ Թույլ տանք, որ Աստված իր խոսքով հաստատի այս միտքը։ Եսայա 7:14. «Սրա համար Տերը ինքը ձեզ նշան կտա. ահա կույսը կհղանա և կծնի մի որդի և նրա անունը կկանչե Էմանուել», որը նշանակում է «Աստված մեր մեջ է»։ Աստված մարգարեի միջոցով իր փառքի բնակության նոր վայրն է հայտնում։ Ինչը պիտի կատարվեր այս մարգարեությունից մոտավորապես 700 տարի հետո, իսկ հրեաները մինչև այսօր շարունակում են Աստծո փառքը փնտրել Երուսաղեմի տաճարում, և անգամ այսօր այդ տաճարը չկա, բայց դեռ նրանք իրենց հույսը չեն կորցրել, պիտի վերականգնեն այն։ Հետո Աստծո ժողովուրդը վերադառնում է գերությունից, բաբելոնյան գերության տարիներից հետո, և տաճարը նորից վերականգնում է։ Բայց Սուրբ Գիրքը ոչ մի հիշատակություն մեզ չի տալիս, որ Աստծո փառքը
իջավ այդ տաճարի վրա։ Եվ Սուրբ Գիրքը այդ փառքի մասին լռում է այնքան ժամանակ, մինչև որ ժամանակները լրանում են, և Աստված ուղարկում է իր որդուն։ Նրա համար մարմին պատրաստելով, որպիսի նա աշխար գա և հոր կամքը կատարի, վերականգնելով մարդկանց Աստծո փառքի մեջ։ Գաղաթացիս 4:4. Երբ ժամանակները լրացան, Աստված որդուն ուղարկեց։ Եբրայեցի 10:5. Նրա համար աշխարհ մտնելիս ասում է. «Մի մարմին պատրաստեցիր ինձ համար»։ Եբրայեցի 10:9. «Ահա գալիս եմ քո կամքը անելու, ով Աստված»։ Իսկ Հովանու 1:14-ը մի ցնցող հայտարարություն է անում համայն մարդկության համար։ Հովանու 1:14. «Եվ բանը մարմին եղավ և բնակվեց մեր մեջ, և նրա փառքը տեսանք, ինչպես հորից եղած միացնի փառք, շնորհքով և ճշմարտությունով լիքը»։ Ափսոս, որ Իսրայելում քչերը այդ փառքը տեսան, և մինչև հիմա շարունակում են սպասել Երուսաղեմի տաճարում Տիրոջ փառքի հայտնությանը։ Հովանու 1:1-ում Աստված ասում է. «Բանը Աստված էր»։ Իսկ 1:14-ում ասում է. «Բանը մարմին եղավ»։ Այսինքն, Աստված ինքը հայտնվեց մարդկային մարմնում, ցույց տալու համար մեզ Աստծո փառքը։ Եվ եթե մենք Հիսուսին հարցնենք ու ասենք. «Հիսուս, որտեղ է Աստծո փառքը»։ Հիսուսը մեզ կպատասխանի. Հովանու 14:6-11. «Ես եմ ճանապարհը, ճշմարտությունը և կյանքը. Ոչ ով չի գալիս հոր մոտ, եթե ոչ ինձանով. Եթե ինձ գիտենայիք, իմ հորն էլ կգիտենայիք, և սրանից հետո կգիտենաք նրան, և տեսակ նրան. Ինձ տեսնողը հորը տեսավ. Ես հոր մեջ եմ, Հայրը ինձանում է. Այն բանը, որ ես խոսում եմ ձեզ հետ, իմ անձիցը չեմ խոսում, բայց Հայրը, որ ինձանում բնակված է, նա է գործում այդ գործերը. Հավատացեք ինձ, որ ես հոր մեջ եմ, և Հայրը ինձանում է»։ Որդին եկավ, որպիսի հոր փառքի ամբողջական ներկայությունը մեզ ցույց տա, մեր մեջ դրսևորի։ Երկրորդ Ադամով, Հիսուսով, փառքի վերականգնման պատմությունը մտնում է նոր հունի մեջ և կոչվում է նոր ուխտ։ Հռոմեացիս 5:9. «Արդարացանք նրա արյունով, կփրկվենք նրանով Աստծո բարկությունից»։ Հռոմեացիս 5-րդ գլուխը մի այսպիսի պատասխան է մեզ տալիս, թե մենք ինչպես ենք վերականգնվել Աստծո փառքի մեջ։ Ասում է. «Մեկի շնորհքը, Աստծո շնորհքն ու պարգևը շատացրեց մեզ վրա»։ Մեկի շնորհքը շատ մեղքերից արդարության մեջ մեզ տարավ։ Մեկի արդարությունովը մարդկանց վրա կյանքի արդարություն է գալիս։ Մեկի հնազանդությունովը շատերը արդարներ են դառնում։ Եթե բոլոր առաջին Ադամից սկսած մեխանիկորեն Աստծո փառքից զրկվեցին, արդյոք երկրորդ Ադամի, Հիսուս Քրիստոսի կատարած գործի պատճառով մեխանիկորեն բոլորը չեն կարող վերականգնվել Աստծո փառքի մեջ։ Արդյոք Հռոմեացիս 5-րդ գլուխը բոլորին ի նկատի ունի։ Արդյոք բոլորն են Քրիստոսի արյան զորությունով մաքրվում մեղքերից, արդարանում, ազատվում մեղքի դատապարտությունից և հավիտենական կյանք ժառանգում։ Հիշում եք, ինչը Ենովքին, Նոյին և Աբրահամին արդար դարձրեց։ Հավատքը Աստծո խոսքի նկատմամբ։ Եսայա 53 առաջին խոսք. «Ով հավատաց մեր լուրին, Տիրոջ բազուկը ում հայտնվեց»։ Քրիստոսի ավետարանի բարի լուրը ում սրտում եղած խավարը ցրեց։ Քրիստոսի փառքի լույսը ում սրտում ծագեց։ Ով հավատաց այդ լուրի ճշմարտությանը։ Քրիստոսի ավետարան այսօր բարի լուր է կործանված հոգու փրկության, Աստծո հետ փոխհարաբերությունների վերականգնման, մեր սրտերում փառքի լույսի ծագման մասին։ Եթե բոլորը հավատան, ուրեմն բոլորի մարմիններն էլ կդառնան Աստծո փառքի բնակության վայր։ Երբ Տեր Հիսուս այս աշխարհում էր, մարդիկ նրան հանդիպելով հորն էին հանդիպում, և նրա միջոցով տեսնում էին հոր գործերը, փառքը, բայց նա հետո խաչվեց, մեռավ, հարություն առավ
երկին քամբարձվեց եւ հիմա նստած է հոր աչ կողմում գահին, որտեղ է Աստծո փառքը այսօր։ Հովանու 14-րդ գլուխ 16-20 համարներ։ Ես հորը կաղաչեմ, եւ ուրիշ մխիթարիչ կտա ձեզ, որ մնա ձեզ հետ հավիտյան, ճշմարտության հոգին, որին աշխարը կարող չէ ընդունել, որ չի տեսնում նրան, բայց դուք նրան ճանաչում եք, որովհետև ձեզ մոտ է մնում, ձեզ հետ կլինի, մի փոքր ժամանակ էլ, եւ աշխարը էլ ինձ չի տեսնի, բայց դուք կտեսնեք ինձ, որովհետև ես կենթանի եմ, եւ դուք կենթանի կլինեք։ Այն օրը դուք կճանաչեք, որ ես հոր մեջ եմ, եւ դուք ինձանում, եւ ես ձեզանում, ով որ իմ պատվիրանքները ունի եւ նրանց պահում է, նա է ինձ սիրողը, եւ ինձ սիրողը իմ հորիցը կսիրվի, եւ ես կսիրեմ նրան, եւ ինձ կհայտնեմ նրան։ Սկսած այն պահից, երբ որ հավատում ենք Հիսուսի արյան, որ Հիսուսի արյունը զորություն ունի մեզ մաքրելու մեր ամեն անմաքրությունից, Հայրը որդին և Սուրբ Հոգին լցնում են մեր ողջ էությունը իրենց ներկայությունով։ Աստծո փառքը այդ պահից իջնում է մեզ վրա, և մենք վերականգնվում ենք Աստծո փառքի մեջ։ Հովանու 14:23. Եթե մեկը ինձ սիրում է, իմ խոսքը կպահի, և իմ Հայրը կսիրի նրան, և նրա մոտ կգանք, և բնակություն կանենք նրա մոտ։ Եթե հանդիպենք Պողոս Առաքյալին և հարցնենք, որտեղ է Աստծո փառքը, նա մեզ կպատասխանի. Առաջին Կորինթացիս 3:16. Չգիտեք, որ դուք Աստծո տաճար եք, և Աստծո հոգին բնակվում է ձեզանից։ 2 Կորինթացիս 1:22. Որ մեզ կնքեցել, և Սուրբ Հոգու գրավը մեր սրտերի մեջ դրավ։ Եթե Հովանես Առաքյալին հանդիպենք և հարցնենք, ասենք, որտեղ է Աստծո փառքը, նա մեզ կպատասխանի. Առաջին Հովանու 4:4. Դուք Աստվածանից եք, որովհետև ավելի մեծ է նա, որ ձեզանում է, քան թե նա, որ աշխարի մեջ է։ Սուրբ Հոգու միջոցով Աստված բնակվում է մարդկային սրտի կենտրոնում, որտեղ էլ որ Աստված վերականգնում է իր թագավորությունը։ Ղուկասի ավետարան 17 գլուխ 21 խոս։ Աստծո արքայությունը դրսի նշանով չի գա, ոչ էլ կասեն, ահա այստեղ է, կամ ահա այնտեղ է, որովհետև Աստծո արքայությունը հենց ձեր ներսում է։ Աստծո փառքի հետևից ընկած եկանք և հասանք հերթական հանգրվանին, մեզ։ Սողոմոնի պատմությունը մի քիչ անհանգստացնող էր այն առումով, որ մի օր Աստված իր ներկայությունը տաճարից վերառավ։ Ինչպես մեզ ապահովագրենք այդպիսի անակնկալներից, որպիսի հանկարծ այդ նույն ճակատագրին չարժանանանք։ Պողոս Առաքյալն էլ հո մի ամիտ չէր, որ ասում էր, ձեր մարմինները Սուրբ Հոգու տաճար են, այսինքն մեր մարմինները տաճարի հետ էր համեմատում։ Ասում են, խելացի մարդը ուրիշի սխալների վրա է սովորում։ Ճար չունենք, պիտի վերադառնանք ետ և մի քանի բան նորից ճշտենք։ Փաստորեն Աստված մարգարեների միջոցով իր ժողովրդին մեղադրում էր պատվիրանները զանց անելու մեջ։ Մարդիկ փորձում էին այդ պատվիրանները և օրենքները պահել, բայց չէին կարողանում։ Հիսուսն էլ Մաթևոսի 22-ում, հիշում եք, հետաքրքիր պարզաբանում մցրեց, ասաց, եթե ուզում եք առաջին 4 պատվիրանները պահել, ուրեմն պիտի սիրեք ձեր Աստծուն, ձեր ամբողջ սրտով, ձեր ամբողջ մտքով, ձեր ամբողջ կարողությունով։ Եթե ուզում եք մնացած 6-ը պահել, պիտի սիրեք ձեր ընկերին, ինչպես որ ձեր անձն եք սիրում։ Եվ դեռ ինքն էլ Հովանու 13-րդ գլխում սիրո մի չլսված օրինակ ցույց տվեց, իմանալով հանդերձ, որ նույն օրվա գիշերը Հուդան պիտի մատնի, Սիմոնը 3 անգամ պիտի ուրանա, մնացածը վախից պիտի փախչեն և վերնատանը պատսպարվեն, բոլորի ոտքերը լված, մատնողին նստեցրեց իր կողքին, և դեռ դա քիչ էր, հացն էլ գինու մեջ թաթախեց, և որպես պատվելու նշան դրեց նրա բերանը։
Մեզանից ո՞ր մեկը այսպես կվարվեր։ Ո՞ր մեկս, որ իմանանք, որ այս մարդը մեզ դավաճանելու է, մեր տան շեմից ներս կթողնենք նրան։ Սիրո աննախադեպ մի օրինակ տվեց Հիսուս իր աշակերտներին եւ ասաց. Հովանու 13:34. Նոր պատվիրանք եմ տալիս ձեզ, որ իրար սիրեք, ինչպես ես ձեզ սիրեցի, որ դուք էլ իրար սիրեք։ Այս նոր պատվիրանը նոր տաճարներին էր վերաբերում։ Բայց թե հո սիրելը պատվիրելով չի, պատկերացնում ես, կարդում ես կտակարանը, հանդիպում ես այս պատվիրանին, որ ասում է, եթե փրկված ես, այսինքն Քրիստոսի աշակերտն ես, պարտավոր ես նրա նման սիրել թե Աստծուն, թե բոլոր մարդկանց, թե քո բոլոր թշնամիներին, թե քեզ անիծողներին և թե քեզ հալածողներին։ Այսպես կմտածի միայն այն մարդը, որը Սուրբ Գիրքը կարդալուց առաջ դեռ Տիրոջը չի հանդիպել, դեռ չի ճաշակել հոր սերը, Քրիստոսի շնորհքը և Սուրբ Հոգու հաղորդությունը։ Աստված Սուրբ է, և նրա սրբության չափանիշները չեն փոխվում, և չեն էլ կարող փոխվել։ Այս աշխարում ամեն բան փոխվում է, միակ ամփոփողը ինքը Տերն է։ Փոխվում է նաև տաճարը, այն նոր կտակարանում կոչվում է Սուրբ Հոգու տաճար, իսկ հնում այն կոչվում էր Սողոմոնի տաճար։ Իսկ որն է Սուրբ Հոգու դերը։ Հոգին այն միջնորդն է, որի միջոցով Աստծո ներկայությունը մարդկանց համար դառնում է իրական։ Դա Աստծո ներկայությունը և զորությունն է։ Դուք պատկերացնում եք, թե ով է եկել և բնակվել մեր մեջ։ Սուրբ Հոգին, որին Սուրբ Գիրքը անվանում է ճշմարտության Հոգի, զորության Հոգի, իմաստության Հոգի, Քրիստոսի Հոգի, փառքի Հոգի։ Եվ Հռոմեացիս 5-րդ գլխի 5-րդ խոսքը մեզ ասում է. Աստծո սերը փռված է մեր սրտերի մեջ Սուրբ Հոգու ձեռովը, ով տրվեցավ մեզ։ Միայն Սուրբ Հոգին է, որ կարող է մեզ սիրել սովորեցնել, որ կարող է մեզ օգնել, որ Աստծո կամքը կատարենք, մեր միտքը լուսավորել, որ Աստծո խոսքը հասկանանք։ Մեր երկրային կյանքը մեր մեջ Աստծո վերականգնված փառքի դրսևորման ընթացք է։ Իր Սուրբ Հոգու զորությունով, ինչպես և խոստացել էր մեր Տերը։ Աստծո ծրագիրը ողջ արարչագործությունը տանում է դեպի նոր մարդու Աստծո փառքը իր մեջ կրողի վերականգնում։ Ես այսօր նոր արարած եմ, Աստծո փառքի Հոգին իմ մեջ բնակվում է, իմ մարմինը Սուրբ Հոգու տաճար է, խորանը Աստծո հետ հանդիպման վայրը իմ սրտում է, Սիրո և զգաստության Հոգին իմ մեջ է, որպիսի օգնի ինձ, որ սիրեմ իմ Տիրոջը, իմ Աստծուն և բոլոր մարդկանց, ճշմարտության Հոգին իմ մեջ է, որ ճանաչեմ փառքի Տիրոջը, Հիսուս Քրիստոսին, զորության Հոգին իմ մեջ է, որ վեր առնիմ բոլոր տկարությունները և զորացնի ինձ, Քրիստոսի Հոգին իմ մեջ է, որ Աստծո փառքի լույսը, Քրիստոսը իմ մեջ երևա։ Որտեղ են նրանք, ովքեր պնդում էին, թե Աստված մեռած է, կամ էլ եթե մեռած էլ չի, ապա կենթանի էլ չի, որ խառնվի արարվածների գործերին։ Երբ որ ծնկում ես նրա առջև և ասում, Տեր, քոնն է ողջ փառքը, նույնն է, որ դու նրան ասում ես, Տեր, քո խոսքը ճշմարտություն է, Տեր, քո կամքը բարի է, հիանալի է և կատարյալ, Տեր, դու ես իմ ճանապարը, Տեր, դու ես իմ կյանքի իմաստը, ես ընդունում եմ քո իշխանության գերակայությունը իմ կյանքում, քո մեծությունից այն կողմ ինձ համար ուրիշ մեծություն չկա, ես սիրում եմ քեզ, ես երախտապարտ եմ քեզ այն ամենի համար, ինչ դու արել ես իմ կյանքում և անում ես։ Սրանք գերբնական խոսքեր են, որովհետև այդ պահին Եդեմի պարտեզի կենաց ծառի ճանապարհը փակող
Քերով փեների սրերը բոցեղ են յետ են քաշվում եւ պարտես տանող նեղ դռնակը բացվում է եւ դու մտնում ես Եդեմի պարտես այնտեղ ուր խորանն է ուր քո երկիրը հանդիպում է նրա երկնքի հետ ուր նրա փառքի անտեսանելի ամպը մեղմորեն պարուրում է քեզ ծածկելով քո երկրային մերկությունը ուր նրա սերը վերցնում է քեզ իր թևերի մեջ հանդարտեսնում քո մեջ բարձրացած կյանքի բոլոր փոթորիկները եւ հեռացնում քեզանից բոլոր վախերդ հոգսերդ իր վրա վերցնում որովհետեւ այնտեղ տիրում է հավատքի վստահության սիրո հանգստի ուրախության մթնոլորտ եւ դուք մտերմիկ զրուցում եք վաղեմի բարեկամների պես սա է այն նպատակը ինչի համար աստված քեզ ստեղծել է Եվ սա այն է, ինչը սկսվում է երկրի վրա, բայց երբեք չի վերջանալու։ Որովհետև քեզ հետ հաղորդակցվողը ինքը հավիտենական գոյ է, նրա անունը Եհովա է։ Եվ նրա հետ կապված ամեն բան հավիտենական է։ Մեզ համար հավիտենական կյանքը սկսվում է Եդեմի պարտեզում տնկված կենաց ծառի պտուղը ճաշակելուց, որ այդպես էլ չգրավեց առաջին Ադամի եւ նրա կնոջ ուշադրությունը, քանի որ արտաքին տեսքից այնքան էլ հաճելի եւ փափագելի չէր, բայց նրա պտուղը ճաշակողը ձեռք է բերում հավիտենական կյանք, հավիտենական հաղորդակցություն իր առարջի հետ։ Այդ հանդիպման վայրը այսօր էլ մնացել է նույնը։